Վրաստանում հոկտեմբերի 21-ին կայացած տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում հաղթանակ տարած քաղաքապետերը պաշտոնական կառավարման անցան նոյեմբերի 13-ից։ Այսուհետ շրջանի առաջիկա 4 տարիների ղեկավարելը ժողովրդի պահանջները լսելն ու առկա խնդիրներին լուծում տալը նրանց պարտականությունների մեջ է լինելու։ Մեր շրջանում քաղաքապետի պաշտոնին անցած Անիվարդ Մոսոյանը նույնպես Երևանից ստանձնել է շրջանի կառավարումը։ Առաջ հերթին ողջունում եմ հեռուստադիտողներիս, Նինոց Մինդայի բնակիչներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել նրանց վստահության համար իմ հանդեպ, և ինչպես արդեն հայտնի է, նոյեմբերի 12-ից, 13-ից երկրի բոլոր քաղաքապետները սկսել են իրենց աշխատանքը։ Նաև ուզում եմ շնորհավորել իմ կոլեգաներին, ընտրված քաղաքապետներին, և մաղթել հաջողություններ, որպեսզի ավելի զարգացած, ավելի բարգավաճ տեսնենք մեր երկիրը։ Հիմնական, ասեմ, որ մեր կուսակցության կողմից մեր դևիզն էր ուժեղ ինքնակառավարում, ուժեղ Վրաստանի համար, և մեր ծրագիրը, մեր ծրագրերը, մեր նախագծերը կլինեն ուղված հենց այդ ուղղությամբ, որպեսզի ունենանք ուժեղ ինքնակառավարում, որպեսզի ավելի ուժեղացնենք, ավելի զարգացնենք մեր քաղաքները, գյուղերը և երկիրը։ Ինչ վերաբերվում է մեր մունիցիպալիտետին, ասեմ, որ այսօր երկրորդ օրն է աշխատանքիս, ասեմ, որ իհարկե հուզվում եմ, բայց ունեմ ուժեղ թիմ, ունեմ աշխատակիցներ, որոնց հետ վստահ եմ, որ ես կշարունակեմ, կաշխատեմ։ Ասեմ, որ առանձնակի փոփոխություններ, առանձնակի նորություններ դեռ չկան, չեն պլանավորված, մեր աշխատանքը գնում է իրեն հունով, այսինքն ինչ որ սկսել է նույն մունիցիպալիտետը նախկինում մի քանի ամիս առաջ, մենք շարունակում ենք դեռ այդ ուղղությամբ։ Նոր ծրագրեր, նոր նախագծեր, ինչ որ նախատեսված է բյուջեի, նոր բյուջեի պրոյեկտի, և մնացած նախագծերը, ինչ որ դրված են պլանի մեջ, գնում են, ընդանում են իրենց ունով։ Ասեմ, որ մեր մունիցիպալիտետի հիմնական պրիորիտետը ինֆրաստրուկտուրան է, մենք տեսնելու ենք, կառուցելու ենք հիմնականում նոր օբյեկտներ, մեր նախընտրական քարոզարշավի ժամանակ վերցրել ենք բոլոր ինֆորմացիան մեր բնակիչներից, նրանց հուզող հարցերը, նրանց պահանջները, և մենք առաջիկա մեր քայլը աշխատելու ենք, որպեսզի մեր բնակչության պահանջները հետևաբար էտապով բավարարենք և կատարենք։ Մաղթում եմ բոլորին հաջողություն, և ասեմ, որ 4 տարի հետո վստահ եմ, որ նորից հանդիպելից մեր բնակիչներին ունեցած մեր գրանցումները ես գիտեմ, որ կկատարենք 100%-ով։ Հարցում անցկացրեցինք նաև դրսում բնակիչները նորընտրի ղեկավարին սիրով շնորհավորեցին։ Նախընտրական խոստումներից ևս խոսեցին ու կարծիք հայտնեցին։ Հուսով են նախընտրական բոլոր խոստումները կիրականացվեն։ Մեզ հույս ունենք, որ կիրականանա։ Ինքը մեզ խոստումները տվե, որ ամեն ինչ կանի ժողովրդին օգնելու։ Շնորհավորում ենք իր պաշտոնը, թող միշտ առաջ գնա, միշտ ժողովրդ կողքին լինի։ Հույս ունենք, որ ամեն ինչ նորմալ կլինի։ Նախ շնորհավորում եմ մեր հարգարժանին, մեր Անի Մոսոյանին, որը ստանձնեց պարտավորությունները ընտրյալ մեր քաղաքապետի պաշտոնում։ Ես անձամբ որպես ապրող մարդ, քաղաքի բնակիչ, կասկած ունեմ, որ ինքը կարող է և կարդարասնե, և հավանաբար ավելի շատ, քանց մենք ենք պատկերացնում, թող չլինի տպավորիչ խոսքս, բայց այնուհանդերձ իրոք ես համամիտ եմ, հույսի և հավատի անմիջականությունը կա ու պիտի շարունակվի։ Ես իրան ցանկանում եմ, այսպես ասած, կամային տոկունություն, որ ինքը կարողանա այս դժվարին գործողությունը ճշտով տանի առաջ։ Դժվար պարտականություն է, բայց այնուհանդերձ ինքը կարող է, որովհետև ինքը գիտի, շփվել է ժողովրդի հետ, ինքը ժողովրդի ծոցից դուրս եկած է, փառք ասու, իր կենսագրականը բոլոր մեկից ծանոթ է, ինքը ժողովրդի ծանոթ է, ու ես կասկածում եմ, որ ինքը բարով, խերով, ոնց ասում է, մեր պահանջներն էլ կբավարարի, գուցեև մեր նկատառումներից ավելի շատ։ Քաղաքապետի պաշտոնում աշխատելը բարդ ու պատասխանատու գործ է, սա ոչ թե մեկ գյուղի կամ մեկ քաղաքի ղեկավարման խնդիր է, այլ մի ամբողջ շրջանի։
Մեր քաղաքապետը հուսով են գիրուսերին դրված 4 տարիների կառավարման այս լուրջ աշխատանքը կարողանալ լիարժեք կատարել։